Հայերենի ուսուցչուհի Սուսաննա Սիմոնյանը 27 տարի առաջ տուն տեղ թողեց ադրբեջանական Ղազախի շրջանում, ամուսնու և 3 երեխայի հետ անցավ սահմանը։ Հաստատվեցին սահմանամերձ Տավուշի մի փոքրիկ գյուղում, որը Փոլադ էին անվանել դրա նախկին ադրբեջանցի բնակիչները։ 79 թվականին ազգամիջյան հարաբերությունների սերման հետևանքով տեղափոխվել ենք Հայաստան, հենց առաջի օրվանից այս գյուղում ենք ապրում մինչև առայսօր։ Բռնագաղթած հայերը նախ փոխեցին գյուղի անունը, Փոլադը դարձավ Խաչարձան, հետո որոշեցին ազերիների օքյուլը վերածել հայկական դպրոցի։ 40 տարվա մանկավարժ Սուսաննա Սիմոնյանը անցավ կրթօջախը կարգի բերելու գործին։ Գնացինք շրջան, եղանք ժողովրդ բաժնում, ասեցինք, որ ուզում ենք մեր երեխաներին ոչ մի տեղ չտանենք, ստեղ էլ մնանք։ Հա, մեզ ընդառաջեցին, բացեցինք այս դպրոցը։ Այս ուսումնական տարին պատմական է ընկեր Սիմոնյանի համար։ 27 տարվա մեջ առաջին անգամ անցած տարվա սեպտեմբերին զգացի, որ դպրոցը ամբողջովին հայացել է, խոստովանում է ուսուցչուհին, որն իրեն ռասիստ չի համարում։ Մենք քանի տարի դասավանդում ենք ստե, բայց այդ թուրքի ոտը շատ ներողություն արտահայտությանց համար դեռ կար, երբ եկան, այ բացումը որ եղավ, որ մտանք, չէ, արդեն լրիվ հայացած էր դպրոցը։ Այդ դրա համար շատ-շատ շնորհակալ ենք եւ հիմնադրամին, եւ Կալչյան ընտանիքներին։ Հայաստան համահայկական հիմնադրամի արգենտինահայ բարերարներ Արտո և Հիլդա Կալչյաններն են հովանավորել Խաչարձանի դպրոցի վերակառուցումը։ Կրթօջախի վերաբացման հանդիսության ժամանակ մեկ այլ արգենտինահայ ընտանիք, Թերզյան ամուսինները, խոստացել էին մարզադահլիճ կառուցել։ Շինարարությունն արդեն սկսվել է։ Հաջորդ ուսումնական տարում Խաչարձանցի աշակերտները մարզադահլիճ կունենան։ Դպրոցը մարզադահլիճ ընդհանրապես երբեք չի ունեցել, ունեցել ընդամենը 6-օթյա խաղահրապարակ այս տարածքում և հիմնականում ֆիզկուլտուրայի դասաժամերը իրականացում էին 6-օթյա։ Ռուսերեն 8, ռուսաց լեզուն, օտար լեզուն ֆրանսերեն են անցնում 8, աշխարհագրությունը 9, 8-ու 9-ով սովորող Գարիկը մտքերով երկնքում է, ապագա ռազմական օդաչու է, պատրաստվում է ընդունվել Արմենակ Խամփերսյանի անվան ռազմական ավիացիայի ինստիտուտ։ Պարապում եմ մաթեմատիկա, ֆիզիկա, որ միասնական քննությունները հանձնեմ ու ընդունվեմ սովորել։ Թռիչքը սիրում եմ, զինվորական գործն էլ փուճուր վախտվանից սիրել եմ։ Որպես ապագա օդաչու, սահմանամերձ գյուղի դպրոցականը գիտի, Արգենտինան Խաչարձանից հեռու է 13,396 կիլոմետր, բայց Խաչարձանի սահմանապահ բարեկամ է անվանում արգենտինահայ բարերարներին, Կալչյաններին, Ավակյաններին, Թերզյաններին։ Արգենտինացի բարեկամներն են սփյուռքահայ Արտո և Հիլդա Կալչյանները, համահայկական հիմնադրամն էլ իր կողմից դպրոցի գույքն է տվել, որպեսզի երեխաները լավ սովորեն։ Դպրոցի բացմանն էլ են եկել, գյուղի համար ջրագիծ ենք հաշում։ Գյուղում խմելու ջրի ցանցի վերակառուցումն էլ հիմնադրամի արգենտինահայ նվիրատուներն են ֆինանսավորում։ Բնական աղբյուրներից ջուրը մոտ 15 կիլոմետր երկարությամբ խողովակաշարով հասցվում է գյուղացու դռան մոտ։ Շինարարությունը կավարտվի աշնանը։ Մեզ պետք է ապահովի 24 ժամը ջուր։ Խաչարձանի արգենտինյան կնքահայրությունը 3 տարվա պատմություն ունի։ 2013-ին Կալչյան ամուսինները ծանոթացան գյուղին և սկսեցին ամենակարևորից՝ բուշկետի կառուցումից։ Սա սրահն է, բազմաֆունկցիոնալ։ Եվ բժշկական մասը, 3 սենյակը տրամադրված է բժիշկներին, ունենք ընտանեկան բժիշկ, նաև ունենք 2 հատ բուժքույր, նաև եթե պահանջար կալինում, ամսվա ընթացքում Իջևանի բժշկական կենտրոնից նեղ մասնագետներ են գալի գյուղ, մարդկանց տեղում զննում։ Անուշահամ մեղրով հայտնի Խաչարձանում մեղվապահությանն են աջակցում գյուղի արգենտինահայ կնքահայրերը, 400 մեղվապետակ, 400 բնակիչ ունեցող համայնքին։
Առաջի խմբականակը 50 հատ արդեն ստացել ենք եւ շուտով կբաժանենք բնակիչներին։ Գյուղին դպրոցին միջնակարգ նվիրել են նաեւ միկրոավտոբուս, որը արդեն աշխատացնում ենք։ Խաչարձանցինները շաբաթը գոնե մեկ անգամ հեռախոսազանգ են ստանում Արգենտինայից։ Գյուղի բարեկամները մտքով միշտ այստեղ են։ Իրանք Արգենտինայում արդեն իմանում են, թե Խաչարձանում տվյալ պահին ինչ է կատարվում։ Արգենտինահայերը Խաչարձանից միայն մի սպասելիք ունեն՝ շատ աչքալուսանքներ։ Նրանք պատրաստ են մեծ տոնի վերածել ամեն մի փոքրիկի լույս աշխարհ գալը, ինչպես Գորի և Տիգրանի ծնունդը տոնեցին 7 ամիս առաջ։